Ինչ եք կարծում, Իսրայելը կճանաչի հայոց ցեղասպանությունը։ Չեմ կարծում, չգիտեմ։ Երեկ ինչ որ բանաձև են որոշել ընդունել ճանաչելու հետ կապված։ Այդ հիմա այդ այս պահին երևի իրանց Թուրքիան վախացնել էր պետք, դրա համար էլ ընդունում իմ կարծիքով, բայց էդի ասենք թե իրավիճակային պահը կարող է եւ չընդունեն, ավելի շուտ չեն ընդունի, ես չեմ հավատում։ Երբեք Իսրայելը հայի հետ բարեկամ չլինի։ Ասկից դարիներ առաջ, 20-30 տարի առաջ իմ քերիս տղան հոն ուսանած էր, վարդապետ դերհայր այսինքն, եւ որ ասանք հրեան քով հետ կանցնի, կթքե եւ կանցնի, մանավանդ հայերու դեմ։ Երբեք հրեան չի լինի հայերու բարեկամ։ Եւ մանավանդ ներկայ վիճակը, որ Ադրբեջան իր գազը, պետրոլը, օյլը ունի, ոչ Եվրոպան, ոչ ալ Հրեաստանը ավելի չի դա։ Չեմ իմանում, չգիտեմ ինչ ասեմ։ Երեկ ինչ որ բանաձև են որոշել ընդունել, նշվել էր արտաքին գործերի նախարարության կողմից, որ ցեղասպանության ճանաչման ինչ որ բանաձև են ուզում ընդունել։ Չեմ նայել, չեմ էլ կարող կարծիք ասել, որ չգիտեմ, չեմ կարող ասել ոչ մի բան։ Պայմանավորը ոչ։ Իսկ ինչ եք այդպես կարծում։ Չգիտեմ, տենց եմ մտածում։ Ինձ թվում է, որ ոչ չի ընդունի։ Չգիտեմ, ինչ ասեմ։ Ես ստեյ չէ։ Բայց կարծիք չունեք այդ հարցի շուրջ, օրինակ ինչպես եք վերաբերվում։ Պարսկաստանցի հայ եմ։ Այ ավելի, ինչպես եք վերաբերվում Իսրայելին կամ ինչպես եք մտածում, կընդունի թե ոչ։ Չգիտեմ։ Չեմ կարող ասել։ Ճիշտն ասած չեմ կարող հստակ պատասխան տալ դրան, բայց չեմ կարծում։ Իսկ ի՞նչն է օրինակ պատճառը, որ թերահավատորեն։ Դե Իսրայելը այդքան ասենք Լիբանանի նկատմամբ ինչ ոճրագործություններ թույլ տվեց իրեն, և համատարած ասենք զենքեր վաճառել է Իրանին, ինչ կարելի է նրանից ինչ որ լավ բան սպասել, երբեք։ Իրանի դեմ էր պատերազմը։ Ահա, օգնում էր, իհարկե, Իրանի դեմ էր անում, բանը, ամերիկացիների հետ միասին։ Ինչ եք կարծում, Իսրայելը կճանաչի հայոց ցեղասպանությունը։ Երեկ ինչ որ բանաձև են ընդունել դրա վերաբերյալ։ Ճիշտն ասած, բանաձևին ծանոթ չեմ, ըստ այդմ երևի չգիտեմ։ Կարծում եմ ոչ, եթե ի օգուտ մեզ են որոշել, գուցե, բայց քանի որ ծանոթ չեմ բանաձևին, չեմ լսել, հստակ չգիտեմ, եթե լսել ես։ Չէ, չեմ լսել, ես էլ հստակ չգիտեմ, չեմ կարող ոչինչ ասել։ Բայց ինչպես եք առհասարակ վերաբերվում Իսրայելին, ինչ տպավորություն է ձեզ մոտ, հնարավոր է որ ճանաչի։ Չեմ կարող ոչինչ բացառել եւ ոչ մի հստակ բան էլ չեմ կարող ասել։ Այլևս չենք զարմանում ոչ մի բանից։ Եթե չխանգարեն, այո։ Ինչու չպիտի ճանաչի։ Ցեղասպանություն չի եղել։ Չէ, նկատի ունեմ, իսկ ո՞վ է խանգարում։ Խանգարում։ Ադրբեջանը, Թուրքիան, Հայաստանի ոչինչությունը։ Ինչ իմանամ, չեմ կարող ասեմ։